Հապկան թամ Տաջիկստանն ու Ղրղստանը չեն կարողանում հանդարտեցնել սահմանին բորբոքված կրքերը։ Չնայած 3 ձեռք է բերվել հրադադարի պայմանավորվածություն, մարտերը առավոտից վեր սկսվել են։ Տաջիկ զինվորականները կրակահերթ են բացել Ղրղս սահմանապահների ու սահմանի գյուղերի ուղությամբ։ Սա Ղրղզական 4 գյուղն է, որը առավոտից տաջիկների նշանառության տակ է։ Հրկիզվել են Ղրղզների տները, առավոտից գյուղացիները զենքներն առել, շրջում են գյուղով։ Ռազմական բախման հետևանքով երկու կողմից էլ զոհեր ու մեծ թվով վիրավորներ կան։ Ղրղստանի առողջապահության նախարարությունը արդեն 20 քաղաքացիական զոհի մասին է հայտնել։ Զոհերի թվում 13-ամյա երեխա կա, 150 մարդ վիրավոր է։ Ղրղզական գյուղերից ավելի քան 14,000 բնակիչ է տարհանվել։ Ռազմական բախումը սկսվել է 3, երբ Տաջիկստանի քաղաքացիները սահմանային գետի ափից Մարախիջ են բեռնել մեքենան։ Հետո Տաջիկ սահմանապահները որոշել են տեսադիտարկման սարքեր դնել սահմանին, ինչին դեմ է եղել հակառակ կողմը։ Երկու կողմից մոտ 100-ից 150 մարդ է հավաքվել, սկսել են քարեր նետել միմյանց վրա։ Հետո փոխհրաձգություն է սկսվել։ Ֆորգոնզո Թելեգրամյան ալիքը լուսանկարներ է հրապարակել, որոնցում տեսնում ենք, թե ինչպես է թուրքական մի պատվիրակություն Բիշկեկում մարդասիրական օգնություն բաժանում։ Աշխարհի տարբեր ծայրերում քիթը թեժ հակամարտությունների մեջ մտցնող Անկարան հույս է հայտնել, որ այս խնդիրը խաղաղ լուծում կգտնի։ Պատմության դասագրքերը հակառակն են պնդում, եթե թուրքերը խաղաղության մասին են խոսում, ուրեմն հաստատ պատերազմ է լինելու։ Հասմիկ Սերոփյան, Դավիթ Սարգսյան, Հայլուր։